վեցերորդ քվյաթերթիկի 4-րդ համարը, Կարապետյան Կարեն Սարգսի, ես ձեզանից մեկն եմ։ Ջերմուղագործները ձեզ հետ են պաստառը գլխավերևում, բարձր տրամադրությամբ ու բուրըն ծափահարություններով Վեոլիա ջուր ընկերության լորի տեղամասի աշխատագիցները դիմավորում են ազգային ժողովի պատգամավոր, պատգամավորության թեկնածու Կարեն Կարապետյանին։ Հերթական հանդիպումը պատգամավորը սկսում է համախմբվելու անհրաժեշտության մասին խոսելով. Հասարակության դժգոհությունները և հիասթափությունները հիմքեր ունեն, բայց այսօր կյանքի նոր փուլի մեկնարկ է, պետք է ուժերը կենտրոնացնել։ Այսօր բոլորս էլ հասկանում ենք, որ անվստահության մթնոլորտ ապիրում երկրում խիստ հիասթափված են մարդիկ և կա դրա հիմքերը և եղել են հիմքերը, եթե ազնվենք խոսում, բայց հիմա նոր փուլ է, միասին պետք է այդ ոգին մենք բարձրացնենք, միասին համատեղ ուժերով փորձենք շարժվել, մենք առաջ պատրաստ ենք մեր ընտանիքի հնարավորություններն էլ, մեր անձնական, մեր մտավոր պոտենցիալը, մեր կապերը ներդնենք, որպեսզի ինչ-որ բան կարողանանք այս ընթացքում փոխենք, այլ ճանապարհ չունենք։ Պատգամավորը նաև վստահեցնում է, որպես հայ մարդ և ինքը և իր ընտանիքի յուրաքանչյուր անդամ շարունակելու են հնարավորությունների սահմաններում աջակցել ամենատարբեր ոլորտներում դրական տեղաշարժ արձանագրելու համար, իսկ որպես քաղաքական գործիչ իր առջև մեծ պատասխանատվություն ունի, խոստովանում է առաջին տեղում իհարկե փոքր հայրենիքն է Լոռու մարզը, բայց ողջ հանրապետությունը Արցախն ու Ջավախքը ևս մշտապես ուշադրության կենտրոնում են, գործելու եմ նույն հետևողականությամբ, ասում եմ։ Որպես հայ մարդ և պատգամավոր, նաև այո, առաջի հերթին փոքր հայրենիքն է, բայց մեծ հայրենիքի պրոբլեմներն է շատ կարևոր նաև, որովհետև ստեղ մենք արդեն խիստ կաղում ենք, որպեսզի իմանաք, երբ է դեպի լավը գնում, նայեք, եթե ներդրումներ ներհոսում են Հայաստան, ուրեմն կարող եք մտածել, որ դեպի, ինչպես լորեցինք ասեր, դպալավն ենք գնում։ Ամենակարևորը դուք մենակ չեք ձեր խնդիրների հետ, ջերմուղագործներին վստահեցնում է Կարեն Կարապետյանը ու կրկին խուսափում խոստումներ տալուց, հիմա կարևորը ոչ թե խոստումներ շռայլելն է, այլ խնդիրները պարզելն ու դասակարգելը, որոնք կարող են լուծվել առանց խոստումների ևս։ Ամենավտանգավոր բանը ես հիասթափությունն է, անվստահության մթնոլորտ, հիասթափություն, իմացեք, որ ձեր կողքին մարդիկ լինելու են, հաստատ սրտով ձգտելու ենք ինչ-որ բաներ անենք, դրանում ես կարծում եմ նրանք, ովքեր մեզ ճանաչում են, հետ հասկացում։ Մենք բոլորս էլ իրա վրա հույսեր ունենք կապած։ Լավ թեկնած ունենք, իրան լսելուց հետո համոզված եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Կյանքին ծանոթանալը շատ դրական տպավորություն թողեց ու իրա նպատակները ու իրա անկեղծությունը շատ տպավորիչ էր։ Խոսում է ամեն ինչի դեպի ժողովրդի օգտին։ Շատ ազնիվ խոսացետներս ու ավելի վստահ ենք, որ հույս ենք դնեմ, իրոք մեծ հույսեր ենք կապեմ, որ լավ բաների կհասնենք։ Բարի մարդու, բարի համբավիտեր մարդու տպավորություն։ Ինձ թվում է բոլոր թեկնածուներից ամենարժանին ինքնա, ու մենք ամբողջ թիմով աջակցելու ենք իրան։ Սիր Արտակինից շատ բարի է Երևում, ազնիվ մարդ է Երևում, մարդը ազնիվ է իր աշխատանքով, իսկ ինքը ինձ թվում է իր աշխատանքով շատերին ապացուցել։ Շատ լավն է։ Ձևավորված բարի ավանդույթի համաձայն այս հանդիպումը ևս ավարտվում է պահը անմահացնելու նախաձեռնությամբ։ Երեխեք ջան, մի հատ էլ իրար հետ նկարվենք, եթե դեռ չէ։ Ես էլ մեր քյարը կրնի, չէ։ Մենք պետք է լինենք, որ մթնոլորտ փոխվի։ Քիչ են այդ մարդիկ, բայց կամաց-կամաց կշատանան, հայ արգանդը չի ծորացել։ Լավ։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Վեցերորդ քվյաթերթիկի 4-րդ համարը, Կարապետյան Կարեն Սարգսի, ես ձեզանից մեկն եմ։